2020 թվականի նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարությունից հետո Ադրբեջան-Արցախի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության սահմաններին բարբերաբար լարված իրավիճակ է ստեղծում, հիմնականում թիրախավորելով հայկական երկու հանրապետությունների խաղաղբնակչությանը։ Վերջին օրերին ավելի հաճախակի դարձած այդ օրինակ սադրանքները վկայում են, որ Ադրբեջանը չի հրաժարվել տասնամյակներ շարունակ վարած հայատյաց քաղաքականությունից, ինչը կասկածի տակ է դնում խաղաղության օրակարգերի շուրջ այդ երկրի ռազմաքաղաքական ղեկավարության միջազգային կառույցների համար երբեմն հնչեցվող հայտարարությունների անկեղծությունը։ Ազգային ժողովի խմբակցությունները համատեղ հայտարարությամբ հանդես եկան, եւս մի անգամ ընդգծելով մեր Արցախի ժողովրդի պատրաստակամությունը եւ ուժերականությունը մինչեւ վերջ պայքարել մեր անկախության պաշտպանման օգտին, մեր ցանկությունը ապրել ազատ ու անկախ Արցախի Հանրապետության շրջանակներում։ 2020 թվականի աշնանը Արցախի ժողովրդի դեմ Թուրքիայում միջազգային ահաբեկիչների մասնակցությամբ սանձազերծված եւ մարդու իրավունքների զանգվածային խախտումներով ուղեկցված ադրբեջանական ագրեսիան, չնայած Մինսկի խմբի համանախագահ երկրներից մեկի, Ռուսաստանի Դաշնության խաղաղարար ջանքերի, շարունակվում է այլ մեթոդներով, եւ այդ ամենը պարբերաբար բորբոքվում է Ադրբեջանի ղեկավարի կողմից մշտապես հնչեցվող սպառնալիքներով, մասնավորապես կասկածի տակ դնելով ռուս խաղաղապահների կողմից վերահսկվող միջանցքային վտանգությունը։ Հայաստանի Հանրապետության ղեկավարության միջազգային կառույցների ու ազդեցիկ երկրների կողմից այդ ամենի անտեսումն ու համարժեք արձագանքների բացակայությունը սխալ ազդանշան են դարձել հարևան երկրի ղեկավարի համար, ով մոռացության տալով եվրոպական հեղինակավոր կառույցներին անդամակցելիս իր երկրի կողմից սազնեց պարտավորությունները, հիմա էլ հավակնում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 3 մշտական անդամ երկրներից, Ռուսաստանի Դաշնությունից, ԱՄՆ-ից և Ֆրանսիայից կազմված ՀԱՀԿ Մինսկի խմբի գործունեության սահմանափակմանը, մասնավորապես ասված է խմբակցությունների համատեղ հայտարարության մեջ։ Մեր հայտարարությունը ուղղված Մինսկի խմբի համանախագահներին, բոլոր այն պետություններին և քաղաքական ուժերին, որոնք պահանջատու են և այս կամ այն կերպ ներգրավված են Ղարաբաղյան խնդրի լուծմանը, ուշադրություն հրավիրել և դատապարտել Իլհամ Ալիևի նման քաղաքականության վերաբերյալ, ոչ անել միջազգային հանրությանը թույլ տալ նման ագրեսիվ արտահայտություններ ՄԱԿ-ի անդամ պետության ղեկավարի կողմից, և կարծում եմ դա պետք է ստանա համապատասխան իմ կողմից վերնշված մարմինների ոչ արձագանք։ Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորումը 1992 թվականից հանձն առած և տևական ժամանակ տարածաշրջանային կայունությանը իր նպաստը բերած վերոնշյալ հեղինակավոր կառույցի նկատմամբ նման օրինակ համահարական վերաբերմունքը համարում ենք անթույլատրելի ու գնահատում որպես բացահայտ արհամարհանք միջազգային իրավունքի և միջազգային հանրության ջանքերի նկատմամբ, գնահատում են Ստեփանակերտում։ Դատապարտելով Ադրբեջանի ղեկավարության նման պահվածքը, տարածաշրջանում հասունացող նոր լարվածությունը կանխելու նպատակով Արցախի խորհրդարանականները կոչ են անում Մինսկի խմբի համանախագահ երկրներին գործնական քայլեր ձեռնարկել Ադրբեջանի ապակառուցողական քաղաքականության չեզոքացման և այդ երկրի պատասխանատուներին միջազգային իրավունքի դաշտ վերադարձնելու համար։ Արմինե Պետրոսյան, Արտավազդ Գրիգորյան, Օրլրատվական։